Նախբարությունն ունի առաջարկիս նպատակը նաև, որ միջև աշխատանքները սկսել է լինել դա։ Հարգելի հայրենակիցներ, այս օրակարգում բացակայում է իսկապես այս օրերին հանրությանը հուզող և ազգային շարժումը լայն թափ ստացած օրակարգային հարցերը, ավելին այս իշխանությունը ընդամենը շապատներ առաջ մերժեց սահմանազատման և սահմանագծման հարցով հենց Հայաստան ու պատիվ ունեմ խմբակցությունների ներկայացված նախագիծը, որ հնարավորություն պետք է տար հենց այստեղ այս դահլիճում քննարկվել այն կարևոր հարցերը, որոնք որ առնչվում էին մեր պետության, պետականության կարևորագույն խնդիրների հետ։ Բայց մերժեց և հիմա այստեղից հայտարարություններ են անում, տարբեր լրատվամիջոցներով պիտակավորումներ են կատարում ու ամենա այլանդակ բառապաշարն են օգտագործում տարբեր մարդկանց հասցեին, այդ թվում նաև Բաքրատ Սրբազանի, ու փորձում են վիրավորանքներ հասցնելով իբր թե նսեմացնել շարժում։ Դուք նրանով ձեր վախերն եք ընդամենը բացահայտում, ի ցույց դնում, և որևէ առնչություն չունի ձեր վերած փաստարկները մեր պետության անվտանգության հետ։ Ամենապարզ օրինակը բերեմ, առանց նույնիսկ հաշվի առնելու տարական իրավական գիտելիքը, դուք օգտագործում եք սահմանի վերարտադրություն արտահայտությունը։ Հələ բացեք, տեսեք Հայաստանի Հանրապետության որևէ օրենքում սահմանի վերարտադրություն հասկացում կա։ Դուք ես ինչ եք անում, դուք ոտնահարել եք, այլանդակել եք ոչ միայն իրավական համակարգը, քաղաքական, բարոյական համակարգերը, դուք ամեն ինչ տանում եք, հանձնում եք, ինչի համար, մեկ բանի, ձեր աթոռների համար, որ մնաք այդ աթոռին կպած, կպեք, ինչքան կպնեք, այնքան կսոսնձվեք, բայց որ հեռացվեք, աթոռները ձեր հետ է հեռացվել, դա և փոխարինվելու է նորմալ ազգային աթոռով։ Շնորհակալություն։